Հայաստանի տնտեսությունը հայտնվել է դժվար վիճակում ու կառավարությունն այլևս ոչ մի քայլ չի կարող անել։ Եթե մենք ուզում ենք տնտեսյուն աշխուժացնել, մենք պետք է արժե զրկենք դրամը, կամ եթե մենք ուզում ենք, որպեսզի կայունություն ունենա եւ ներքին շուկայում գները չավելանա, մենք պետք է մեր արժույթը գոնե այսպիսի վիճակում թողենք։ Տնտեսագետի համոզմամբ Հայաստանի տնտեսության վիճակի վրա կարող է դրականորեն ազդել ԵՏՄ երկրների, մասնավորապես Ռուսաստանի հետ ռուբլիով առևտուր իրականացնելը։ Մենք 300 միլիոն դոլարի ռուսական գազ ենք ստանում, մենք այդ ռուսական գազի վճարումը կարող ենք կատարել այդ ռուբլով։ Վահագն Խաչատրյանին զարմացրել է հեցի վաճառքը, քանի որ մինչև վերջերս ռուսները հայտարարում էին, որ մտադիր չեն հրաժարվել այդ ընկերությունից, բայց թող քաղաքացիները մեծ հույսեր չունենան այդ գործարքից, խորհուրդ է տալիս տնտեսագետը։ Համոզված եմ, որ մեր կյանքում էլեկտրոէներգիայի առումով որակական փոփոխություններ տեղի չունեն։ Մենք ունենանք նույն համակարգը կոռուպցիոն ռիսկերով, վատ մենեջմենտով, անորակ աշխատանքով։ Հականդան Վահագն Խաչատրյանը չի ուզում գնահատական տալ նրան, որ իր թիմակից Հրանտ Բագրատյանը գնաց Բաղրամյան 26 ու սեղմեց Սերժ Սարգսյանի ձեռքը։ Դա նրա անձնական որոշումն է։ Քաղաքականության մեջ շատ բնական է, որ կարող են այդպես լինել եւ շատ արտարոց դեպքեր չի ընդունել։ Պետք է ուղղակի ընդունել, որպես քաղաքական գործընթաց այսօրվա Հայաստանյան իրականությունից ելնելու։